գործը։ Այո, 11 տարի անց առաջին բարձրաստիճան նախին Պաշտոնյանն է ձերբակալվել, ով մեղադրվում է հենց կոնկրետ սպանությունների մեջ։ Սա ինչպես է գնահատում եւ սա ի վերջո կարող է վերել այսպես շղթայաձև նաեւ մյուս սպանությունների բացահայտմանը։ Ну, ես կարծում եմ, սա նախ ցույց է տալիս հատուկ քնչական ծառայության հետևական աշխատանքը։ Եվ բոլորս ենք չէ հասկանում, որ թե վերջին ձեր ասած 10 տարին ընթացքում ոչ թե քննություն է տեղ ունեցել, այլ ամեն ինչ արվել է, որպեսզի բոլոր հնարավոր փաստերը կոչվեն։ Եվ այն փաստը, որ պարկուճները փոխված են, շնորհակալ ամեն ինչա փոխված։ Մարդիկ, դեմքերը, ամեն ինչ փոխված է, այս պայմաններում եթե հատուկ քնչական ծառայությունը կարողացել է հասնել նրան, որ կոնկրետ մարդ ծերբակալի, ես ուղակի այդ լուրը իմանալուց հետո բնականաբար շատ նաև էմոցիոնալ պահեր եմ ապրել, բայց ես հիմա չեմ ուզում, քանի որ խոսքը ձերբակալության մասին է, դեռ չգիտենք մեղադրանք առաջադրվի, չի առաջադրվի, ոնց կընթանա, բայց որ մարտի 1-ի բոլոր սպանությունները պետք է բացահայտվեն, եւ այն որ ակնհայտ է, որ քննությունը հենց 2008 թվականի մարտի 1-ից 2-ից սկսած տարվել է կոչկելու ուղությամբ, կարծում եմ դա ակնհայտ է։ Դե ոչ դապես խոսվում էր, որ ինչ որ խմբեր են, ինչ որ զինված խմբեր են անհայտ, եւ հիմա հանկարծ պարզվում է նախաքննության, որ հենց անգամ ոստիկանության շտաբի ղեկավարն է այդ ըստ հաղորդագրության այդ կրակոցն արձակել հրազենային։ Անակնկալ է սա ձեր համար որպես փաստ։ Գիտեք, դուք երևի հիշում եք փաստահավաք խմբի աշխատանքի հրապարակված մասերը, որտեղ ակնհայտ էր նաև այդ հարցակրնությունից, որը Անդրանիկ Քոչարյանն էր վարում, ակնհայտ էր, որ ոստիկանության զորքերի ներկայացուցիչները ոչ թե պատմում են ճշմարտություն, այլ փորձում են հնարավոր եղանակներով կոչել այդ ճշմարտությունը։ Որտեղ հիշում եք, այնտեղ տեսարան կար, երբ որ մի պաշտոնյա ասում էր, որ ավտոմատները լցրել է մեքենայի բեռնախցիկը եւ վերել է բաժանել այնտեղ ինչ որ մարդ, հա։ Բանվարճապետ, շարունակելով թեման, մարտի 1-ի գործի, այ անջատված մասով Քոչարյանի եւ մյուսների գործը հիմա սահմանադրական դատարանում է եւ ըստ էության, եթե բարույթն ունի, պետք է քննվի, որքանով է սահմանադրությանը համապատասխանում այդ պարկը տապալելը, որտածների նախորդ և ներկայիս համատության և նաև Քոչյանի անձեռնմխելիության խնդիրը։ Այս մասով արդեն կտրուկ շրջադարձնաչափ գործեց, դրա մասով ինչ կարող եք ասել։ Գիտեք, ինձ թվում է, որ ինքներդ էլ հասկանում եք, որ ես չեմ կարող իրավական գնահատականներ տալ որևէ իրավիճակի, բայց ես ընդհանուր առմամբ կարող ենք արձանագրել, որ ամեն ինչ ընթանում է բնականոն ընթացքով, այսինքն բոլոր իրավունքները պաշտպանված են, մնացած իրավական հարցերի լուծումը պետք է տա տրվի համապատասխան ընթացակարգերով եւ վարչապետի լիազորությունների մեջ բարեբախտաբար թե դժբախտաբար չի մտնում այդպիսի հարցեր լուծում։ Քանի որ դուք ժողովրդական ներերեցություն եմ խնդրում, քանի որ բուժող կողմը չի վստահում համադրական դատարանին, նշում են, որ Հրայր Թովմասյանը նախին իշխանության ներկայացուցիչ է, նրանց օրոք նշանակված եղել է հանրապետական մտավախություն ունեն, որ որոշումը կլինի օգուտ երկրորդ նախագահի։ Գիտեք, որոշման մասին չի խոսքը։ Գիտեք, ես դատական համակարգի վերաբերյալ իմ գնահատականը տվել եմ, եւ այդ գնահատականի մեջ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել ձեր հարցի համատեքստում հետեւյալի վրա։ Ես ասել եմ, որ չեմ կարող գնահատել որևէ դատական ատյանի որևէ որոշման օրինականությունը կամ ապօրինությունը, ոչ թե որ կարծիք չունեմ, դա իմ իրավասության մեջ չի մտնում եւ զերծ եմ մնում, բայց փաստը այն է, որ այսօր Հայաստանի դատական համակարգը ունի Հայաստանի ժողովրդի վստահություն։ Ես խոսում եմ ընդհանուր դատական համակարգի մասին։ Հայաստանի համադրությունը ասում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, եւ ժողովրդը իր իշխանությունը իրացնում է հանրակրվեների ընտրությունների համադրությամբ նախատեսված պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով։ Եվ հետեւաբար տրամաբանությունն այն է, որ Հայաստան չի կարող գույցուն ունենալ իշխանություն, որը չի բխում ժողովրդից։ Սուր փաստ է,
որ Հայաստանում դատական համակարգը, համակարգի իշխանությունը չի բխում ժողովրդից եւ լեգիտիմության խնդրում է։ Հիմա այսօր դատական համակարգը ո՞ւմ է ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը։ Սա ամենակարևոր հարցն է։ Չի ներկայացնում ժողովրդին։ Հետևաբար մենք պետք է դատավիրավական բարեփոխումների ամբողջ process-ի տրամաբանությունը պետք է լինի, որ դատական համակարգը պետք է ներկայացնի ժողովրդին։ Ես պետք է այնպիսի դատական համակարգ, որի կայացված որոշումները ոչ վարչապետը, ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը, ոչ քաղաքացիները չքննարկեն, ասեն դատանը որոշել է։ Դատանը որոշում է։ Իհարկե, այդ որոշումը կարող է սահմանված կարգով բողոքարկվել, բայց մենք պետք է այնպիսի դատական համակարգ, որ դատական համակարգի որևէ որոշում հանրության մեջ ցնցումներ չառաջացնի, որովհետև համարենք, որ դատանը եթե որոշել է, դատանը ուրեմն որոշել է, փակված է թեմը։ Եվ մեր խնդիրը հենց դա լուծելն է։ Ինչ վերաբերվում է մնացածին, դուք գիտեք, որ նաև ձեր նշած որոշումների շրջանակներում էլի օրենքով սահմանված կարգով բողոքարկումներ են տեղի ունեցել, կքննարկվեն այդ բողոքարկումները, կտեսնեն։ Սկզբում հետ կապված մի հարցեր է, պարոն Փաշինյան, դուք տարիներ առաջ միակ պատգամավորն էիք, որ չշնորհավորեց Հրայ Թոմասյանին արդարադատության նախարար ընտրվելու կապակցությամբ։ Նա ձեզ անեկդոտ է, նախարար այն ժամանակ, 5 տարի առաջ։ Երբ որ առաջ անգամ Հրայ Թոմասյանին նախարար նշանակվել, ես բանտում եմ եղել։ Հա, չէ, դրանից հետո։ Դե կարծում թե ինքը իմ շնորհավորանքի սպասում։ Չէ, դե Հրայ կապած ինքը մի անեկդոտ է պատմել, որ ասել եք չեմ շնորհավորելու ձեզ, ինքն էլ ասել էր, որ գերեզմանատանը մի հուշակար են դնում, վրան գրում են հիշատակ բոլորի, բացի վալոտից։ Դուք էլի պատասխան խոստացել եք, որ նրա փոխարեն պիտի նշանակվի վալոտը։ Իմա հարց, երբ է նրա փոխարեն նշանակվելու այդ այսպես սիմվոլիկ ասած։ Հիմա դուք պատմեցիք մի բան, որը ցանկացած մարդ երկու վարկանում կարող է YouTube-ում գտնել, եւ այնտեղ ասվածի իմաստի կոնտեքստի եւ ձեր հարցի մեջ այնքան մեջ շեղում կա։ Ես հասկանում եմ, այդ պատճառով ցույց տվեք այդ հարցը։ Բայց վարչապետ, կոնկրետ դատական համակարգի վեթինգը երբ է մեկնարկելու, ժամկետների մասին ինչ կասեք։ Օրենքի նախ օրենքի ես գործնականում այդ սկսված է։ Իմիջայլոց ես ուզում եմ շատ կարևոր մի բան արձանագրել, որ այս ամեն ինչի արդյունքում արձանագրվեց, որ Հայաստանի Հանրապետության դատական համակարգում կա ճգնաժամ, որովհետև տեսեք ինչ։ Վճռապետ դատանը հայտարարություն անում սահմանադրական դատարանի դեմ։ Դատարանների խորհուրդը հայտարարություն անում բարձրագույն դատական խորհրդի դեմ։ Ինձ ասեցին, որ բարձրագույն ես չեմ ստուգել, բարձրագույն դատական խորհուրդը նույնպես հայտարարություններով է հանդես գալիս։ Այսինքն հենց ինքը դատական համակարգը ընդունում է, որ ճգնաժամ կա։ Սա էս փուլի, էս տեղի ունեցած ոմանց կարծիքով վիճահարույց գործողությունների ամենակարևոր արդյունքն է։ Ինքը դատական համակարգը արձանագրեց, որ ինքը ճգնաժամի մեջ է, որտեվ երբ որ դատական համակարգ դատարանները իրար չեն վստահում, եթե վճռապետ դատարանն ասում է սահմանադրական դատան սխալ որոշում է կայացրել, եթե դատարանների խորհուրդը ասում է բարձրագույն դատական խորհուրդը չի ապահովում դատական իշխանության բնականոն գործունեությունը, սա արձանագրում է ամբողջ, գիտեք, ինչ պետք է տեղի ունենա։ Ես իմ ելույթում էլ ասացի, չէ, ես ինչքան էլ շատեր ինձ դժգոհ են շատ ինձնից դրա համար եւ մեր կառավարությունից եւ մեր քաղաքական թիմից, բայց ես ասեմ եմ, որ մենք մեր խնդիրը չի գերանդին առնել եւ հնձել բոլորին եւ ամեն ինչ ամենտեղ, եւ ընդհանրապես որևէ մեկին հնձելը մեր խնդրի մեջ չի մտնում։ Մեր խնդիրն է ունենալ ժողովրդի վստահությունը վայելող անկախ դատական համակարգ։ Որտեղ հասկանում եք, ամենամեծ խնդիրը ինձ համար որպես վարչապետ հենց առաջին օրից, գիտեք որն է։ Ես ասել եմ, որ դատական իշխանության գործերին չեմ միջամտում, ճիշտ է։ Եվ չեմ միջամտել։ Բայց ամբողջ խնդիրն այն է, մեկին բռնում են, ամբողջ մամուլը եւ սոցիալական ցանցերը գրում են, որ վարչապետը այս ինչի որոշեց, այս ինչին բռնի։ Ինչ որ մեկին բաց են թողում ամբողջ քննարկումներնա, թե վարչապետը այս ինչի որոշեց, այս ինչին բաց թողեր, այս ինչ խաղեր են տալիս։ Հասկանում եք, խնդիրն է, որ ինչ կատարվում է այդ թվում դատական համակարգում։ Ես տեսնում եմ, որ վերջում պատասխանատվության սլակները էլի ուղվում այնց վրա։ Այո, որովհետև ինձ չնայած ես ասել եմ, ոչ միայն ասել եմ, օրինակ եմ ծառայել եւ այլ, բայց դա չի օգնում։ Դուք հասկանում եք, սա ինչ անհեթեթ իրավիճակ է, երբ որ դու ոչ մի առնչություն չունես որոշումների հետ, եւ այդպես դեյուրը ճիշտ է, այդպես պետք է լինի, եւ ընդ ըստ էության դու մնում ես քո համադրական լիազորությունների շրջանակում, բայց կապ չունի, եւ համակիրներն են
ասում քեզ, հա, էս ինչ խաղեր եք տալի, հա, բաց թողեցիք, հա, եւ բանը, եւ ընդդիմությունն ասում, հա, հրահանգեց էս սա չի, սա հնարավոր չէ սպանել։ Դուք նշանակել եք դատարանները այդ արգելափակելու։ Դատարանները արգելափակելու որոշումը կապված էր դա իցույց դնելն էր, որ իցույց դնելն էր, որ ես դատական համակարգի որոշումների հետ ես ոչ մի կապ չունեմ, ժողովուրդ ջան։ Մի դրեք պատասխանատվությունը մի բանի վրա, համար, որը ինձ հետ կապ չունի, բայց եթե հանրությունը այդ պատասխանատվությունը դնում է իր վրա եւ մենք այս մի տարի սպառված ենք համարում, որ դատական համակարգը ինքը ինքնամաքրման process սկսի, այստեղ ուրեմն գալիս է արդեն քաղաքական որոշումների ժամանակը։ Մյուս կողմից ես չեմ կարող հանրության այդ ուղերձը անընդհատ ասել, լավ, չեմ կարող անտեսել այդ ուղերձը եւ նշանակում է, որ մենք մեր քաղաքական թիմը եւ ընդհանրապես խորհրդարանը պետք է որոշակի պատասխանատվություններ սկսի վերցնել իր վրա։ Խոսքը բեքինգի մասին է, բանալի։ Չէ, խոսքը դատական համակարգը բարեփոխելու մասին է։ Մեզ պետք է ինձ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ պետք է այնպիսի դատական համակարգ, որ կապ չունի ում որոշի դատա պարտի, ում որոշի արդարացնի, վերջում չասեն, որ ահան, ուրեմն այս ինչի տեղի ունեցավ, որովհետև այ ես մի, հասկանում եք, հիմա հանրային գիտակցության մեջ բոլոր որոշումների տակ իմ ստորագրությունը։ Հայաստանի դուք ինչպես եք պատկերացնում այն քայլերով, որ հայտարարել եք։ Այստեղ ամենակարևոր հարցն է, մենք պետք է առաջիկայում մենք կստեղծենք հակակոռուպցիոն դատարան, նոր դատարան, եւ ամենակարևոր հարցը, ոնեք շատ են ասում, չէ, ինչի մի տարի ինչի կանգործության, ինչի դատական համակարգում անհրաժեշտ բարեփոխումները չեն արվել։ Ասեմ ինչի չեն արվել։ Որովհետեւ դուք գիտեք, որ վերջին 1 տարվա ընթացքում մենք ունեցել ենք այսպիսի երևույթ։ Երբ որ դատավորի թափուր տեղի համար հայտարարված մրցույթներում եղել են այսպես կոչված նեդաբոր, այսինքն դատավոր լինելու հավակնորդների թիվը ավելի քիչ է եղել, քան դատավոր դառնալու ցանկություն ունեցողների թիվը։ Ինչու՞։ Որովհետև մարդ ասում է, լսեք, ասում է, ես գնամ 400 000 դրամ աշխատավարձ ստանամ, մեկին ծմա ազատազրկման դատապարտեմ, մեկին 15 տարվա, մեկի գույքային հարցը լուծեմ, ու ինչի համար։ Հիմա ինչի համար եմ հեռվից գալիս։ Առանց դատավորների աշխատավարձի լրջորեն բարձացման չենք կարող մենք ունենալ դատական անկախ համակարգ։ Ես ուզում եմ շատ անկեղծ ասեմ, մեզ պետք չի, ինձ պետք չի մարիոնետային դատարան, որովհետև ինչու պետք չի, որովհետև ես հավատում եմ այն իդեալներին, որոնց հիման վրա մենք Հայաստանում արել ենք փոփոխություններ։ Եթե ինձ պետք լիներ մարիոնետային դատական համակարգ, այդ դատական համակարգը պատրաստի դրած էր։ Ես ինչ եմ որ դատարանների դռները արգելափակել, ցույց տալու համար դա, որ ինձ պետք չի մարիոնետային դատական համակարգ։ Չի այսօր Հայաստանում դատավոր կա, որ վարչապետի ասածը կարողա չանի։ Հիմա, բայց հաջորդ հարցը, մենք այսօր ունենք հնարավորություն բյուջետային առումով բարձրացնել դատավորների աշխատավարձը, բայց եթե մենք այսօր որոշենք դատավորների աշխատավարձը բարձրացնել, հանրությունը մեզ չի հասկանա։ Բարեփոխումներից հետո պետք է բարձրանա, այո, բարեփոխումների ընթացս հանրությունը մեզ չի հասկանա, որովհետև կասես սոցիալական իրավիճակում փոխանակես խնդիրը, լուծեքես խնդիրը, այն բռնում եք այդ դատավորների աշխատավարձն եք բարձրացնում, թեկուզ նոր դատավորների, որոնք, բայց եթե դատավորի աշխատավարձը բարձր չլինի, այն լուրջ մասնագետը չի ուզի գա 400 000 դրամով գա դատավոր աշխատի, պատկերացնում եք, ու ինքը իմանալու, որ կաշառք չի վերցնելու, ոչ մի եկամուն չի։ 800 000-ի դեպքում էլ կաշառք 800 000-ով էլ հարցը։ Հիմա դրա համար նաև ի՞նչն էր պատճառ, որ մենք այս ընթացքում նաև մեր միջազգային գործընկերների հետ շփումների մեջ ենք, եւ մենք ինքնաց ի՞նչ ենք ասում։ Ասում ենք, ժողովուրդ, մենք հիմա չենք կարող դատավորների աշխատավարձերը էականորեն բարձրացնել։ Հիմա եթե միջազգային հանրությունը, մեր գործընկերները մեզ աջակցեն, որպեսզի 3 տարվա կտրվածքում մենք նոր դատական, օրինակ հակակոռուպցիոն դատարանը ստեղծենք, հակակոռուպցիոն դատարանում ինչ որ ձև գտնենք բարձր աշխատավարձերով,
նոր լուրջ մասնագետներ ներգրավենք, որոնց վստահելիությունը վետինգով, ունեցվածքով կլինի բարձր։ Եվ 3 տարի հանրությունն էլ տեսնի, ընդդիմությունն էլ, իշխանություն, որ իրոք անկախ դատական համակարգ ունենալ լավ է, օգտակար է պետությանը, բոլորին, տնտեսությանը։ 3 տարի հետո մենք կարող ենք մեր ժողովրդին համոզել, որ մենք բյուջեից պետք է հակակոռուպցիոն դատարանը ստեղծում ենք, միջազգային դոնորներին փորձում ենք համոզել, որ ենք ամբողջ ֆինանսական բեռը աշխատավարձի մասով վերցնեն իրանց վրա, հանրությունը տեսնի, որ անկախ դատական համակարգը օգուտ է պետությանը յուրաքանչյուր քաղաքացու, 3 տարի հետո մենք արդեն մարդկանց կարող ենք բացատրել, այդ 3 տարվա ընթացքում թոշակել կբարձրացնենք ամեն ինչ էլ կանենք, կասենք ժողովուրդ, հիմա դատավորները պետք է ստանան ամսական օրինակ 2.3 միլիոն դրամ աշխատավարձ, որովհետև դա մեզ է պետք, ձեզ է պետք, բոլորին, ոչ թե իշխանությանը կամ ընդդիմությանը, որովհետև այն դատական համակարգը, որ իշխանությանն է պետք, այսօր արդեն կա իշխանության ովքեր են պատրաստական հայտերը, մենք այս խնդիրը քննարկել ենք մեր միջազգային գործընկերների հետ, նրանք ի գիտություն են ընդունել սա, բայց հիմա այդ աշխատանքը պետք է շարունակվի, որպեսզի նրանք այդ աջակցությունը Հայաստանին ցուցաբերեն, եւ երբ որ ես իմ ելույթում կառավարությունում այդ հայտնի օրը ասում եմ, որ հույս ունեմ, որ Եվրոպայի խորհուրդը, Եվրամիությունը, մյուս գործընկերները կկանգնեն Հայաստանի կողքին, նկատի ունեի նաեւ բովանդակությունը, եւ մեզ պետք է միջազգային ամենաբարձր ստանդարտներին համապատասխանող դատարան, ամենաբարձր ստանդարտներ, որի վճիռը ոչ մեկի մտքով չանցնի, որ ես վարչապետը սենց ուզեց, ես մեկին բռնեց, ես մեկին բաս թողեց։ Պարոն վարչապետը սահմանի հետ կապված է հնարավոր։ Դրսից չի ֆինանսավորվում։ Ֆինանսավորումը Հայաստանի կառավարության կողմից, ուղղակի այդ գումարը ինչ որ մեկը գրանտի տեսքով տալիս է Հայաստանի կառավարությունը։ Պարոն վարչապետը սահմանի հետ կապված է, զոհն ենք անցած շաբաթ ու դա դարձել մտահոգիչ թեմա, դարձավ նաև հանրության շրջանում։ Դուք փորձել եք նաև ուղիղ կապի միջոցով կապ հաստատել Ադրբեջանի նախագահի հետ ու հասկանալ, թե ինչի հետևանք էր այս ամենը, որտեղ տևական ժամանակ ստեղծան կարեթ։ Գիտեք, դա իհարկե դա դատապարտելի ակցիա է, այն ինչ որ իրականացել են Ադրբեջանի զինված ուժերը, եւ Հայաստանի կառավարությունը դրա հետ կապված ձեռնարկել է եւ ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ միջոցները։ Պարոն Պաշտոնյան, դուք բռնությունների մասին խոսեցիք, դուք այդպեսի անհանգստություն տեսնում եք, որ հանրության մեջ կարող է նման զարգացումներ լինել, երբ որ զանգեցիք, որ պետք է բռնությունից դուրս, եւ նաեւ 3 վստահաբար հետեւել եք, երբ որ դաշնակցականները դնում էին եւ այդ միջադեպի հետ կապված նշում են, որ իրենք են բռնության ենթարկել, ծեծի ենթարկել հակ ակտիվիստին, ընդհանրապես նման մտահոգություններ կա։ Գիտեք, ես ձեզ ասեմ, հիմա օրինակ բանաձև կա, չէ՞, ազգային արժեքների համար մարդ ծեծել։ Սա ասում են այն ուժերը, ովքեր ազգային արժեքների համար 25-30 տարի երկիրը թալանել են։ Թալանելիս ազգային արժեքների մասին ոչ մի խոսք։ Այդ որ ասում էին, աչքով էին տալիս բազինված ուժերը, բանակը, բայց իրանք թալանել են քաղաքացուն, իրանք թալանել են բանակը, իրանք թալանել են իրավապահ համակարգը, իրանք թալանել են պետական բյուջեն, իրանք թալանել են ամեն ինչ։ Խոսքում ասում եմ, վարչապետ, դաշնակցության։ Խոսքը իշխանության մեջ եղած այն ուժի մասին է, ով ասում է, որ հանուն ազգային արժեքների ես բռնություն եմ ենթարկել։ Հիմա ուրիշ հարց, եթե այդպես է, 3 ակցիայից հետո պետք է իրավապահ մարմինները պարզեն այդ ակցիան, ինչ որ 2 հոգի որոշել են մարդ ծեծել են, թե եղել է հանձնարարական, եւ դա կազմակերպված ակցիա, եթե կազմակերպված ակցիա է, դրա իրավական գնահատականը պետքա փոխվի։ Պարոն վարչապետ, փոխվի։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր, տեսեք, բռնություն են քարոզում, նրանք հատ-հատ բերվելու են պատասխանատվություն։ Հիմա ես չեմ ուզում վերադառնամ այն բառապաշարին, ասֆալտներին փռել, պատերով տալ,
բայց ասում եմ որևէ մեկը էլ եմ ասում մեր բարեկարծությունը թող հանկարծ շփոթի թուլության հետ։ Պարոն վարչապետ, վերջին շրջանում Վահե Գրիգորյան ինտերնացիոնալ հետ կապված այսպես անթադ մի քանի ամիս քննարկվեց հարցը նախագահի առաջադրած քննարկումներին ՍԴ դատավորի համար, այսպես մեր 6-ին քննարկումները սա նաև մեկնաբանվում է որ անհարգալից վերաբերմունք կա իշխող ուժի կողմից նախագահ ինստիտուտի նկատմամբ ու կարծես ՀԿ-ի օրոք էր, հա, այդպես իրենց ուզած տեխնատուին վերում անցկացնում էին, դուք ինչպես կմեկնաբանեք։ Նախ Վահե Գրիգորյանը համադրական դատարանի անդամի տեխնատուի կարգավիճակ ստացել է հանրապետության նախագահի որոշմամբ դեռևս 2018 թվականի աշնանը, երբ խորհրդանանում գործում էր բոլորովին այլ մեծամասնություն։ Եվ խորհրդանանի այդ մեծամասնությունը ուղղակի քաղաքական քմահաճույքով մերժել է հանրապետության նախագահի կողմից առաջադրված տեխնացույցը։ Այսինքն, մինչև իմ քայլը Դաշինքի համար ընդունելի տեխնացու լինելը, Վահե Գրիգորյանը նախորդ գումարման ազգային ժողովին ներկայացվել է հանրապետության նախագահի կողմից, նրա կողմից հայտարարված մրցույթում հաղթելու արդյունքում։ Եվ ըստ էության ստացվել էր մի վիճակ, երբ որ նախորդ քաղաքական մեծամասնությունը ձեր ասած տրամաբանությամբ մերժել էր թե հանրապետության նախագահի տեխնացույին, և կարծում եմ հանրապետության նախագահը առաջնորդվել է այն տրամաբանությամբ, որ պետք է այդ անարդարությունը վերացվի։ Այսինքն երկու այլ տեխնացու առաջադրել։ Այո, երկու այլ տեխնացու առաջադրել խորհրդանական մեծամասնությունը համարել է, որ այդ տեխնացուները պետք է առնվազն այս փուլում ներկայացնել։ Այսինքն ինչ որ մեկի համար չի արվում այս համանդրական դատանի թափով։ Եթե կա այդպիսի որոշում, այդ որոշումը կայացրել է հանրապետության նախագահ դեռևս 2018 թվականի աշնանը։ Եթե նախորդ գումարման ազգային ժողովը մերժել է այդ տեխնատությունը, ես կարծում եմ, որ տրամաբանությունն այն է, այն տրամաբանությամբ է առաջնորդվել հանրապետության նախագահը, որ այն անարդարությունը վերացնելու ճանապարհով է առաջնորդվել։ Կարծում եմ, որ նախորդ անգամ Վահե Գրիգորյանի տեխնատությունը չի առաջադրվել նաև այն պատճառով, որ օրենսդրական տարընթերցումներ են եղել։ Ես կարծում եմ, Վահե Գրիգորյանը ինչպես եղել է հանրապետության նախագահի տեխնատում, այնպես էլ մնացել է հանրապետության նախագահի։ Բարձրապետ, դուք ազգային ժողովի կառավարություն վերջին հարցի պատասխանին չկայք, եւ ես հիշեցնում եմ, որ Կարեն Կարապետյանն ասել է, եթե մեկ վարչապետը երկրագնդի որ կետում է լինի, այդ օրը պետք է լինի ազգային ժողովը։ Ճիշտ է, ճիշտ է, ես նախ ուրեմն երբ որ որոշվել էր, որ ամսի 29-ին նոր սուլթանում պետք է լինի, մայիսի 20-ին, դա որոշվել էր անցյալ տարվա դեկտեմբերին։ Եվ մենք նախագահող երկիր ենք, այդ ժամանակ չենք կարող կանխատեսել, որ մայիսին այդ օրը 29-ին լինելու է ազգային ժողովի հարցու պատասխան, որովհետև ազգային ժողովը դեռ ձևավորված էլ չէր։ Սա առաջինը։ Երկրորդը, նոր խմբագրման սահմանադրության մեջ ձևակերպումը փոխված է։ Երրորդը, այն հիշում եք, որ ասում էին, որ վայ Նոր Սուլթանում, Արաք եւ այլն։ Ես այնտեղից մի քիչ շուտ դուրս եմ եկել, որ գամ ազգային ժողովի հարցու պատասխանին հասնեմ։ Եվ ես ասել եմ, որ սովորաբար շարժում եմ լուսացույցների տակ կանգնելով, օդանավակայանից հրահանգել եմ, որ բոլոր ճանապարհները բաց են, որ ես հասնեմ ազգային ժողովի հարցու պատասխանին։ Ես հասել էի արդեն Ամերիկայի դեսպանատամոջ, ինձ զանգեցին, ասին պատգամավորները չգիտեն ինչ, իրանց հարցերը հանեցին, մնացել է մի պատգամավոր, որը հարց պիտի տա, ձեր գալը անիմաստ է, այնպես որ ես չհասցրի։ Փաշինյան, դուք ուշադրությամբ հայտարարություն արեցիք, որ կան ուժեր, մշտապես կան ուժեր, ովքեր փորձում են այսպես դավաճանությունների միջոցով պատերազմ հրահրել եւ ողեր հանձնել, նաեւ քննադատություններ հիջեցի, որ դուք պետք է բարձրաձայնեք, թե ովքեր են այդ ուժերը, որպեսզի նաեւ հանրությունը իմանա այդ դավաճանական քայլերն, ովքեր են ցանկանում։ Ես բարձրաձայնել եմ դրա մասին։ Գորիսում ունեցած նախընտրական հավաքի ժամանակ բարձրաձայնել եմ, բայց ես գիտեք ինչի՞ց այդ դրամանություն։ Ես օրինակ դա նախադեպ երևույթ է եղել, եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության հետ մի քանի անգամ հանդիպումներ եմ ունեցել եւ ներկայացրել եմ Ղարաբաղի հարցի լուծման վերաբերյալ իմ տեսլականը։ Ուզում եմ ուշադրություն, ձեր ուշադրությունը Լեռնային Ղարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարության
եւ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարություն։ Ներկայացնել եմ Արցախի հարցի լուծման վերաբերյալ իմ տեսլականը եւ հետաքրքրվել եմ իմ առաջադրած տեսլականի հետ կապված պրետենզիաներ կան, համաձայն են այս տեսլականի հետ, թե համաձայն չեն։ Եվ պարզվել է, որ բոլորը համաձայն են դրա հետ։ Եվ երբ որ դրանից հետո այդ սեղանի շուրջ ներկա մարդիկ հրահրում են տակից, ասելու, որ այս կառավարությունը հողեր է ծախում, մոտ հարց է առաջանում, ես այս մարդկու հետ նստել խոսել եմ գաղտնիության պայմաններում, թե ոնց են պատկերացնում, ինչ քայլերով մենք պետք է գնանք առաջ։ Թե մարդը դուրս է գալիս իր օկրանականին, ասում է գնա Facebook-ում գրի, որ Փաշինյանը հողերը ծախում է, ինչի համար է ինքը դա անում, ինքը գիտի 100%-ով ինչ է կատարվում, եւ ընդ որում, եւ որ Հայաստանի իշխանության ղեկին եղել է իր պարի ընկերը, ինքը հետ ոչ մի ինֆորմացիա չի ունեցել, իրան հարկել չեն համար է տեղակ պահել, թե ինչ է կատարվում, ինչ են մտածում եւ ինչ են ուզում ասել։ Ես եմ Ղարաբաղի հարցի բանակցային պրոցեսի վերաբերյալ փաստաթղթերը փոխանցել Լեռնային Ղարաբաղի իշխանությունը, նրանք դրանից առաջ տեղյակ չեն եղել ընդհանրապես, ինչա բանակցվել ինձնից առաջ, տեղյակ չեն եղել, 5 անգամ հարցրել եմ, դուք տեղյակ եք, ինչա խոսացվել, ինչա պայմանավորվել, իրանք տեղյակ չեն եղել, եւ իրանք դրանից հետո գնում են իրանց օկնականների, սոցիալական ցանցերի, նույնիսկ անձամբ գրում են, որ այս ապազգային իշխանությունը, հակազգային իշխանությունը, հողերը հարցացակում ինչի համար են դա։ Իրենքով, պարոն վարչապետ, ասացի իրենք, ես շատ կոնկրետացնելու կարիք կա։ Մակոս Սահակյանը այստեղ հայտարարեց, պարոն վարչապետ, որ չգիտի Արցախում նման դավադիր ուժերի, եթե իմանա, ապա համապատասխան միջոցներ կձեռնարկի, հենց ձեր հայտարարության օրը։ Եթե լինի դավաճանություն, պարոն վարչապետ, դատական համակարգից խոսելով, դուք ասացի, ձեր խոսքից կարելի է ենթադրել, որ դա ինչ-որ ժամանակ է այնուհանդերձ ենթադրելու, չի բարեփոխումներ միաժամանակ իրականացել, այդ ընթացքում ընդհանալու են այն ավանդակահարույց գործերը, որոնք են կապված Ես պատկերացնում եմ, որ այդ գործերը պետք է ընդհանան բոլորի իրավունքների լիարժեք պաշտպանության։ Եվ էլի ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել կարևորությունը, որ փաստաբանների, պաշտպանների գործունեության համար պետք է բոլոր անհրաժեշտ երաշխիքները ձևավորվեն։ Այսինքն փաստաբանների, պաշտպանների, ներգրավված պաշտպանների վերաբերյալ չպետք է թույլ տալ որևէ նեգատիվ, վիրավորական ատելության որևէ արտահայտություն, եւ բոլոր իրավունքների պաշտպանությամբ պետք է ընդհանան, եւ պետք է երաշխավորվի կողմնակի ազդեցություններ դատական պրոցեսների վրա։ Եթե միջավայս կարծես դա չկինեն, եթե պարզվի, որ ես ինչքան գիտեմ, այդ թեման նաև հետաքննություններ եմ ընդանում, եթե կպարզվի, որ ոչ մի ազդեցություն չկա, չի եղել, շատ ավելի լավ, բայց հիմա կարծում եմ ավելի զգոնա պետք լինել, որպեսզի ոչ մի կողմնակի ազդեցություն չունեցի դատական պրոցեսներին։ Պարոն վարչապետ, քննիչ անձնան ժողովը Ավելյան Քարոյան, վերջին հարցը կարելի է։ Մենք երկու հանդիպում ենք, ճիշտ է, ձեր հաշվին է։ Քարոյան պատերազմի հարցով քննիչ անձնան ժողովը Երևանից սկսեց աշխատանքը, ինչ եք կարծում, ձեր գիտական թղթեր եւ դուք բազմից հայտարարել եք այդ մասին, սպասենք ապակահարույց այդպես բացահայտումների դեպքերի, որոնք իսկապես ահա շատ կարևոր հարցի անդրադարձա, տեսեք, նա մանի քննիչ անձնան ժողովի հետ կապված նույնպես շատ տարբեր մեկնաբանություններ ենք, քննիչ, տեսեք, դուք էլ ասում եք, այ աղմկոտ բացահայտումներ կլինեն, աղմկոտ ձերբակալություններ կլինեն, այդ ինչ նպատակով է քննիչ անձնան ժողովը ստեղծում, քննիչ անձնան ժողովը ստեղծում է մի նպատակով, պարզելու համար, թե արդյոք մեր զինված ուժերը պատշաճ ձևով պատրաստ են եղել այդ զարգացումներին, բայց ոչ թե ինչ-որ մեկին պատժելու համար, չնայած եթե հնդացած պարզվել ինչ-որ մեկը պատժելու ենթակա տվել, բնականաբար կպատժվի, բայց մեր ամեն մեծագույն խնդիրն այն է երաշխավորել, որ նույնպիսի իրավիճակ չի կարող լինել, դա է դրա նպատակը։ Դա
բազմիցս ասել եք, որ հետախուզությունը գիտեր, որ լինելու է Արցախում եւ հավանաբար քնիչ անձնաշնորհություն նաեւ այդ փաստերը կվերհանվեն խոսքը։ Բոլոր փաստերը պետքա քնիչ անձնաշնորհություն վերհանվեն եւ կարծում եմ, որ խորհրդանական ֆորմատը այդ երկար ենք դրա մասին երկար ենք դրա մասին մտածել, կարծում եմ, որ խորհրդանական ֆորմատը այդ առումով ամենահարմարը, որպեսզի ընդդիմությունն է ներգրավված լինի։ Նաև չլինի դա բան, որովհետև եթե քնչական տրամվանության մեջ ոնց վերլուծել, չէ՞, կա տարբերակ, հարուցել քրեական գործ։ Այդ երբ որ հարուցվում է քրեական գործ, շատ պարզ է դառնում, քրեական գործի արդյունքում պետք է լինեն մեգադրեալներ, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Քնիչ անձնաժողովի նպատակը ոչ թե ինչ-որ մեկին բռնել պատժելն է, այլ վերլուծել իրավիճակը։ Ինձ համար այսօր ամենակարևոր խնդիրը հետևյալն է. Եվ հանրության համար էլ արձանագրել իրավիճակը եւ ստեղծել երաշխիքներ, որ նույն իրավիճակը չի կարող կրկնվել։ Սա է այդ քնիչ անձնաժողովի նպատակը։ Ինչ քաղաքական վերլուծություններ ասես արեցին եւ շարունակում են։ Էլի եմ ասում, հիմա ենթադրենք որևէ մեկը չի կարող խուսափել պատժից, եթե ինքը պատիժ ենթադրող արարք է թույլ տվել։ Դա կարող է տեղի ունենալ մի ամիս առաջ, մի ամիս հետո, մի տարի առաջ, մի տարի հետո, բայց դա խուսափելի է, բայց քնիչ անձնաժողովի նպատակը ապահովել եւս մի լծակով զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողությունը եւ համոզվել, ինչ ա եղել ապրիլյանի ժամանակ եւ համոզվել, որ հիմա նույն բանը չի կարող կրկնվել, երաշխիքներ ստեղծել։ Դա է նր նպատակը, այնպես որ այդ մյուս բանի էլիքա, ես ինչ մեկ մի ժամանակ այդ թեմային անդրադարձել եմ, որ հին բանաձևերով չափել, նոր գինին հին տիկերի մեջ լցնելու այդ փորձը սխալ է, որովհետև ամեն ինչ մերկանտիլ հաշվարկներով չափել, որ ամեն ինչ ինչ-որ ինտրիգներով, այս մեկի ոտի տակը փորելու, այս մեկի ոտի տակ համրասնել, դա ճիշտ չի, ուղղակի կան շատ ավելի լուրջ խնդիրներ եւ շատ ավելի լուրջ խնդիրներ։ Հարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարության հետ կրկին դուք խոսել եք, ոչ մեծ բանից տակի այդպեսի բաներ չանեն եւ իրավիճակը այդպես չդարձի։ Քննարկել եք այդ հարցը, որի վերջո դա աշխատանքային հարց է եկես այդ թեման չանել։ Գիտեք, ուրեմն վտանգները կառավարվում են եւ արմատախիլ կարվում են։ Շնորհակալ եմ։